Անցյալ հաղորդումով մենք սկսեցինք ներկայացնել դավանաբանության երկրորդ մասը, որը կոչվում է առաջագործություն։ Անցյալ հաղորդման էական կետերը հետևյալն էին։ Առաջին. Աստված արարիչն է և ստեղծագործողը երկնքի և երկրի, տեսանելի և անտեսանելի արարածների։ Առաջագործությունը ամենասուրբ երրորդության առաջին արտաքին գործն է։ Աստված իր անեղ բնությունից դուրս մեկ այլ եղական բնությամբ ստեղծում է բոլոր արարածներին ոչնչից և անգույությունից։ Երկրորդ. Առաջագործություն եզրով բնորոշվում է նախ Աստծո կամքով սահմանված առաջության անժամանակ գաղափարը և ապա աստվածային ստեղծագործության արդյունքը ժամանակի մեջ, այսինքն առաջությունը։ Ըստ եկեղեցու հայրերի, Աստված բոլոր իրերը տեսնում էր մինչև նրանց լինելությունը, աստվածային անձերի հավիտենական խորթակցությամբ հղանալով դրանց գոյակերպն իր մտքում։ Այսինքն, յուրաքանչյուր արարված էություն ունի իր անժամանակյա աստվածային գաղափարը կամ իդեան և գոյության է կոչվում որոշակի ժամանակի մեջ ըստ իր հավիտենական նախասահմանված կերպարի և նմանության։ Երրորդ. Յուրաքանչյուր արարած ունի Աստուծո հետ հաղորդակցման կետ, դա իր աստվածային գաղափարն է, իր պատճառը, որը նաև իր նպատակն է։ Առաջությունը կոչված է Աստծո հետ կատարյալ միության, որը իրագործվում է արարածի մեջ ներդրված հիմնարար ձգտումով դեպի իր աստվածային գաղափարները։ Աստվածային գաղափարների ամբողջությունը կոչվում է հարացույց։ Մեր հավատքի հայր Սուրբ Գրիգոր Լուսավորիչն իր հաճախապատում ճառերում ասում է. Հոգևոր էակների իմաստությունը չի կարող հասնել հորը, որդուն և Սուրբ Հոգուն, այլ մեկ աստվածությունը և ամենազոր տերությունը անմարմինների և մարմնավորների համար իր գործերից և երախտիկներից է ճանաչվում։ Աստծուն իր գործերից և երախտիկներից ճանաչելը, այսինքն առարչության միջոցով նրան ճանաչելը, ինչպես նախորդ հաղորդումներից մեկում ասացինք, կոչվում է աստվածաբանության երկրորդ աստիճան կամ պատճառական աստվածաբանություն։ Այս աստիճանում մենք խոսում ենք Աստծո մասին ելնելով առարչության օրինաչափություններից, համաչափություններից, պատճառականություններից և այլն։ Երբ քննելով առարչությունը, ելնում ենք դեպի առարչության սկզնապատճառը, երբ տեսնում ենք առարչության գեղեցկությունը և օրինաչափությունները և մտքով բարձրանում ենք դեպի այդ գեղեցկության ու իմաստության ստեղծողը, օրհնում նրան և անվանում գեղեցիկ, լույս, կյանք, իմաստություն և այլն։ Նյութական կամ զգալի առարչության քննությունը ցույց է տալիս, որ քրիստոնեական աստվածաբանությունը մարդկությանը տվել է ժամանակի տարածության և նյութական գոյության էապես նոր պատկերացումներ։ Մինչև քրիստոնեությունը մարդկային միտքը խարխափում էր հին աշխարհի տիեզերաբանական պատկերացումների անորոշությունների և ծայրահեղությունների մեջ։ Առանց Աստծո և առանց ուղափառ հավատքի հնարավոր չէ հասկանալ նյութական և աննյութական աշխարհների գոյությունը, նպատակը և պատճառականությունը։ Ծննդոց գիրքն ասում է, որ երկինքն ու երկիրը և ամբողջ տիեզերքը արարվել են ի սկզբանե կամ սկզբում։ Ըստ Սուրբ Բարսեղ կեսարացու, սա ժամանակի սկիզբն է, սակայն ինչպես ճանապարհի սկիզբը ճանապարհը չէ և տան հիմքը տունը չէ, այնպես էլ ժամանակի սկիզբը դեռ ժամանակը չէ, և ոչ էլ նույնիսկ ժամանակի միջնչին մասնիկը։ Եթե աստվածային կամքը
արարել է ի սկզբանե, ապա դա նշանակում է, որ նրա ներգործությունը ակնթարթային էր եւ անժամանակ։ Այս առաջին ակնթարթը հնարավոր չէ անգամ պարզապես համարել ժամանակային պահ կամ կետ։ Այս առաջին ակնթարթը չի կարելի անվանել անվերջ կարճ, այն ժամանակից դուրս չափում է, այն սահմանային պահ է եւ հետեւաբար դուրս է տևողությունից։ Ինչ է ակնթարթը։ Այս հարցը մշտապես հուզել է հին աշխարհի փիլիսոփայական միտքը։ Զենոնի դատողությունները հանգեցրին փակուղու, եւ նա սկսեց համարել, որ ակնթարթը չի կարող լինել միաժամանակ եւ դաթար եւ շարժում։ Պլատոնի մոտ ի հայտ են գալիս զարմանալի խորը ընկալումներ ակնթարթային հանկարծակիության մասին։ Ըստ նրա, ակնթարթը ոչ թե ժամանակ է, այլ սահմանային պահ եւ մուտք դեպի հավիտենականություն։ Չափումից եւ տևողությունից դուրս ներկան հավիտենականության առկայությունն է։ Ըստ Սուրբ Բարսեղ կեսարացու, այսպիսի հանկարծակիություն ունի առաջին ակնթարթը, երբ ի հայտ եկավ երկինք եւ երկիր անվանող առարչական գոյության ամբողջությունը։ Առարչությունը հայտնվում է ակնթարթորեն, միաժամանակ եւ հավիտենական եւ ժամանակավոր, ժամանակի եւ հավիտենականության սահմանագծում։ Այս ակնթարթը ժամանակի սկիզբն է եւ ի հայտ է գալիս առարչության հետ։ Այս իսկ պատճառով ժամանակը առարչական գոյության կերպերից մեկն է։ Եկեղեցու հայրերը նշում են հավիտյանների երկու տեսակ՝ աստվածային եւ առարչական։ Աստվածային հավիտենականությունը անդրանցական է այս աշխարհի նկատմամբ, այսինքն այն մաթեմատիկական օբյեկտ չէ, որին կարելի է հասնել անվերջ հաջորդականությունների շնորհիվ։ Առարչական հավիտյանները, ըստ Սուրբ Գրիգոր Տաթևացու, բաժանվում են 4 դասի։ Առաջին՝ հարաձգական հավիտյաններ, որոնք ոչ սկիզբ ունեն եւ ոչ վերջ։ Երկրորդ՝ սկզբնավոր հավիտյաններ, որոնք չունեն սկիզբ եւ ունեն վերջ։ Երրորդ՝ մշտնջենավոր հավիտյաններ, որոնք ունեն սկիզբ եւ չունեն վերջ։ Եվ չորրորդ՝ ժամանակավոր հավիտյաններ, որոնք եւ սկիզբ ունեն եւ վերջ։ Դիտարկենք միայն հարաձգական հավիտյանները, որոնք ոչ սկիզբ ունեն եւ ոչ վերջ եւ պարունակում են մնացած հավիտյանները։ Այն, որ առարչությունը օշտված է նման ժամանակային անսահմանություններով, ինքնին վկայությունն է այն բանի, որ հավիտենականության սկզբունքը ներդրված է առարչության մեջ, այսինքն առարչությունն ունի սահմանային դեպքեր, որոնք հասանելի են մաթեմատիկական հաջորդականությունների շնորհիվ։ Այլ կերպ ասած, բնությունն օշտված է հարաձգական հավիտյաններով, ուր ժամանակը կանգնած է։ Սակայն այս առարչական անսահմանությունները չի կարելի շփոթել աստվածային անսահմանության հետ, որը անդրանցական է, այսինքն հասանելի չէ մաթեմատիկական հաջորդականությունների շնորհիվ։ Սուրբ Գրիգոր Տաթևացին այս մասին գրում է. Եվ պետք է գիտենալ, որ Աստված կոչվում է անսկիզբ եւ անվախճան հավիտյան, եւ պատճառն է այն հավիտյանը պարունակողների, որոնք ոչ սկիզբ ունեն եւ ոչ վախճան, այլ Աստված հավիտենական, մշտնջենավոր եւ ժամանակ է կոչվում, որովհետեւ սրանց պատճառն է։ Այսպիսով հարաձգական հավիտյանները կամ հավերժական համակարգերը առարչության սահմանային վիճակներ են, որոնցից բխում են մի շարք կարևոր բնագիտական օրինաչափություններ։ Օրինակ, ժամանակի ըմբռնումը ստանում է դինամիկ պատկեր, ժամանակը շարժվող կամ հոսող հավիտենականությունն է, իսկ հավիտենականությունը անշարժ կամ սառած ժամանակն է։ Նման դատողությունները կարելի է շարունակել տարածական պատկերացումների շուրջ։ Ինչպես տեսնում ենք, աստվածաբանական սկզբունքները բերում են տարածության և ժամանակի դինամիկ
պատկերացումների։ Գիտությունը եւ երևութաբանությունը տարբեր բաներ են։ Բանաձևերը պետք չէ շփոթել գիտության հետ։ Գիտության մեջ երբեք նոր ոչինչ չի ասվել, քանզի գիտության բոլոր սկզբունքները տրվում են ճշմարիտ գիտության աղբյուրից, Աստծուց։ Իսկապես, եթե ուշադրությամբ քննենք բնագիտության բոլոր հիմնարար պնդումները, որոնց վրա կառուցված են ժամանակակից գիտական տեսությունները, կտեսնենք, որ դրանք զարմանալիորեն անհասկանալի են, նույնիսկ ապրիորի։ Այսինքն, դրանց մասին հնարավոր չէ հարցնել ինչու, պետք է ուղղակիորեն ընդունել։ Այդպես է, որովհետև դրանք ի վերուստ են Աստուծո առարչական զորությամբ տրված Արարածին։ Աստված իր պատկերով եւ նմանությամբ արարեց մարդուն, հաղորդակից դարձնելով նրան իր անբավ գիտության խորքերին։ Հարցեր են առաջանում. Ինչու աստվածաբանությունը չէր խոսում ժամանակակից գիտության երևութաբանական լեզվով։ Ինչու չէին ստեղծվում ժամանակակից գիտության տեսությունները ժամանակի եւ տարածության մասին։ Բանն այն է, որ եկեղեցու հայրերին խորթ են եղել աշխարհընկալման երևութաբանական եւ բանաձևային սկզբունքները։ Նրանք առարչական օրինաչափությունները ճանաչել են միեղեն համածական հայեցողությամբ, ըստ շնորի այն աստիճանի, որ Աստված արժանացրել է նրանց։ Այդ ճանաչողությունը եղել է ոչ թե ինքնանպատակ, այլ փրկաբանական բնույթ է կրել, խստորեն առնչված լինելով նրանց աստվածպաշտական ներընթացին։ Առարչությունը օժտված է աստվածային հրաշակերտությամբ, որ առարչական զորությամբ դրված է նրա մեջ։ Առարչական հրաշակերտությունը միաժամանակ սահմանում է առարչության նպատակը եւ իմաստը, որոնք Աստծո մեջ են։ Առհասարակ առարչությունը չի կարող գոյություն ունենալ ինքնանպատակ եւ առանց Աստծո։ Սակայն առարչությունն ինքնին ունի իր ներքին աստվածադիր եւ ինքնավար գործոնները կամ համաչափությունները, որոնք առարչությունը կայունացնում են եւ օրինաչափ ընթացք հաղորդում նրան։ Աստուծո առարչությունն ազատ է, սակայն ունի իր օրինաչափությունները, որոնք ողջ տիեզերքը պահում են որոշակի կայունության մեջ։ Հավիտենականությունը եւ անսահմանությունը առարչության ներհատուկ համընդհանուր սկզբունքներ են, որից բխում են Արարածի հիմքում դրված մի շարք օրինաչափություններ։ Օրինակ, բնության պահպանության օրենքները արդյունք են առարչական համաչափությունների եւ այլն։ Նորից անդրադառնանք ծննդոց գրքի խորհրդավոր սկզբին։ Ի սկզբանե Աստված արարեց երկինքը եւ երկիրը։ Առաջին օրվա երկինքն ու երկիրը այն երկինքն ու այն երկիրը չեն, որ մենք տեսնում ենք, քանզի մեր տեսանելի երկինքը հայտնվում է միայն երկրորդ օրը հաստատությամբ եւ նույնիսկ 4-րդ օրը լուսատուներով։ Իսկ մեր տեսանելի երկիրը հայտնվում է 3-րդ օրը ցամաքի առանձնանալով։ Առաջին օրվա երկինքն ու երկիրը նշանակում են ողջ տիեզերքը, տեսանելի եւ անտեսանելի, իմանալի եւ նյութական աշխարհները։ Երկինքը հոգեվոր աշխարհների անսահմանությունն է, որ պատում է մեր երկրային գոյությունը հրեշտակային անվերջ սֆերաներով։ Այս իմանալի ոլորտի մասին ծննդոց գիրքը հիշատակում է եւ այնուհետեւ լռում, խոսելով միայն երկրի մասին։ Ըստ Սուրբ Գրիգոր Նյուսացու, դրանով Սուրբ Գիրքն ընդգծում է երկրի գլխավոր նշանակությունը առարչության մեջ, այսինքն առարչության երկրակենտրոնությունը։ Աստվածային տնորինության խորհուրդները կատարվում են երկրի վրա, ահա թե ինչու Աստվածաշունչը մեր ուշադրությունը ուղղում է դեպի երկիր։ Սիրելիներ, թող Աստուծո առարչության ճանաչողությունը առաջնորդի մեզ Աստծո անվան փառավորման և Աստված պաշտության զորացման։ Հետևենք մեր Սուրբ հայրերին, որոնց Աստված բացել է իր ստեղծագործության ներդաշնակությունը, և նրանք իրենց հոգու բոլոր զորություններով և կարողություններով
երկրպակել են ամեն ինչի միեղեն պատճառին։ Նրանց կյանքը եղել է Աստծո հետ միավորվելու գերագույն վկայություն։ Այդպես են հորդորել նաև մեզ հեռանալ բազմակերպությունների իշխանությունից, որ մեղքի անկումով է հաստատվել այս աշխարում և միավորվել բոլորի միակ սկզբնապատճառին։ Այս է ուսուցանում Սուր Դիոնեսիոս Արիոպագացին։ Եվ մեզ նաև պետք է աստվածայինի հետ միության զորությամբ բազմությունից դառնալ դեպի մեկը և միեղինաբար օրհնաբանել ամբողջը և մեկ աստվածությունը։ Բոլորի մեկ պատճառը, որ առաջ է, կամ ամեն տեսակ մեկ և բազմություն և մաս, սահման և անսահմանություն, բովանդակություն և անբավություն, ամեն։